Շնորհակալություն։ Իմ զրուցակիցները հիմա Թուրքիայի ներկա տարածքից, պատմական հայկական հողերից, Վանից եւ Դերսիմից, Հայաստան, Երևան եկած հայերեն։ Միրան, մերհաբա, Ջելալ։ Միրան, բարև ձեզ, Ջելալ, ողջունում եմ ձեզ, ինչպես ամեն տարի ապրիլի 24-ին ձեզ նորից Երևանում եմ տեսնում, բարով եք եկել։ Շնորհակալություն եմ հայտնում։ Մենք ենք շնորհակալ։ Եվ նորից առաջին հարցը հենց սա է լինելու. Ինչու եք ամեն տարի կայացնում այս որոշումն ու ապրիլի 24-ին Երևան, Հայաստան գալիս։ Bu Ermenistan'da benim her yıl burada olmam, buradaki... Ամեն տարի Հայաստանում լինելես մեր հողերում, մեր ապրած ցավերը, մեր ապրած ցեղասպանության ցավը միասին հաղթահարելու, Հայաստանի հայերի հետ կիսելու նպատակով է։ Այսօր միասին լինելը այս ցավը բոլորիս համար ավելի տանելի, հաղթահարելի կդարձնի։ Թուրքիան չի ընդունում ցեղասպանությունը, հայերը դեռ պայքարում են այս ցավի պատասխանատուներին պատժելու համար։ Մենք այստեղ ենք ձեզ հետ ցավը կիսելու, որովհետև նույն զգացմունքները արևմտյան Հայաստանի հողերում ապրող հայերի սրտերում է։ Թուրքիայում հայերն ապրում են ամենուր՝ Վանում, Դերսիմում, Ստամբուլում եւ մեզ բոլորիս միավորում է ընդհանուր ցավը։ Բացի այդ, այս վերջին պատերազմը մեզ համար շատ ծանր էր, մեզ համար ցավալի էր, որ այդ պատերազմում չկարողացանք որևէ դեր ունենալ, որևէ կերպ զսպել, թույլ չտալ, որ այդ պատերազմը լինի։ Թուրքիայում միլիոնավոր հայեր են ապրում, բայց մենք չկարողացանք ոչինչ անել։ Առայժմ կարողանում եմ գալ Հայաստան ցեղասպանության ցավը կիսելու համար, եւ ես շարունակելու եմ գալ, քանի դեռ ողջ եմ։ Գելմեդի դեվամ եջիմ, յա յաշադում սուրեջա։ Teşekkür ediyoruz. Sayın Celal, size sormak. Baron Celal, հաջորդ հարցը ձեզ։ Մենք Միրանին այսօրերին Հայաստանում տեսնում ենք արդեն տարիներ շարունակ, բայց ձեզ առաջին անգամ ենք տեսնում Երևանում ծիծեռնակաբերդի բարձունքում։ Սա իսկապես ձեր առաջին այցն է Հայաստանը։ Իմ ընկեր Միրանի հետ Ստամբուլից ենք եկել։ Այո, ես առաջին անգամ եմ Հայաստանում։ Այս տարի այստեղ լինելը իսկապես մեծ բախտավորություն է, Հայաստանի ժողովրդի ցավը կիսելու նպատակով ենք եկել։ Անկեղծ զգացմունքներով հայ ժողովրդի ցավին սկակցում ենք։ Մենք էլ նույնչափ ցավում ենք։ Ամբողջ անկեղծությամբ կարող եմ ասել, որ ինչքան ձեր սիրտն է ցավում, հավատացեք, նույնքան մերը։ Վանում ապրող հայերի սիրտն է ցավում։ Շատ ուրախ եմ, որ Հայաստան եմ եկել։ Իրականում եւ ուրախ եմ, եւ տխուր։ Hem mutluyuz hem üzgünüz. O yüzden sizlere teşekkür ediyoruz. Birkaç dakika sonra siz bana Robener araç dukins patnum eik vor zer mi masa haye mius masa kurd. Sizin Evet şimdi bizim dedelerimiz Van'da Ermenidiler. Այո, իմ պապերը Վանից են, մայրական կողմս քրդեր են, հայրական կողմս հայեր։ Այո, այնպես է, ինչպես ասացիք։ Շիմդի Վանդան բիր Հիմա հայ եւ քուրդ լինելով Վանում ապրելը ինչ է նշանակում։ Tabii ki üzgünüz. Üzgünüz. Իհարկե տխուր ենք, մեր ժողովրդի ցավը գիտենք, հասկանում ենք, կիսում ենք։ Կուզեինք, որ Թուրքիայի եւ Հայաստանի միջև հաշտություն լինի, հարևան երկրներ ենք, կարող ենք խոսել իրար հետ, բացել սահմանները, գալ գնալ լինի։ Շատ ավելի լավ կլինի, եթե հարևան երկրները բարի դրացական հարաբերություններ ունենան։ Խոմշուլքե օլարախ, դոստ օլարախ գիդիպ գեսեք, դա գուզել ուլուր։ Biliyorsunuz siz Türkiye Gidek vor Türkiye'n դեռ չի ճանաչել հայոց ցեղասպանությունը եւ շարունակում է շղթել այս իրավիճակում կարծում եք հաշտություն հնարավոր է Tabii ki 1915'te Ermeni soykırımı Türkiye'de yaşanmıştır bu günü kimse inkar edemez. Իհարկե 1915-ին Թուրքիայում հայերի ցեղասպանություն եղել է ոչ ոք չի կարող դա շղթել հերքել Ինչքան էլ շղթես, ինչքան էլ թաքցնես, միևնույնն է, անհնար է։ Ես հավատում եմ, որ մի օր նրանք էլ կընդունեն այս ցեղասպանությունը գործելու փաստը։ Այս ցավը մի օր լսելի կդառնա։ Օրնադա կոբլի դեժեք դեր։ Bu acılar bir gün dinlenecek, dinecektir yani. Diyeceklerim bu kadar. Միրան, ցույց տվեք, ինչ դեպի սորում var։ Միրան, ձեզ եւս մեկ հարց՝ Թուրքիայում ապրող հայի համար ինչ նշանակություն, ինչ իմաստ ունի Հայաստանը։ Ermenistan senin için nedir? Şimdi ben artık Kendimi buranın bir parçası İm mi masne փորձում եմ այսպես անցնել որպես մեր հողերի մի մաս այստեղ գալիս ենք ապրիլի 24-ից մի քանի օր առաջ մի քիչ երկար ենք մնում ու պահեր են լինում երբ մտածում եմ անգամ այստեղ տեղափոխվելու մասին բայց իմ դերսիմն էլ է Հայաստան այդ հողերն էլ են մերը այդ հողերն էլ թողնել չեմ ուզում սրա համար եմ ես միշտ ասում որ Հայաստանը պետությունը պետք է ծրագրեր իրականացնի ինչպես է դա հնարավոր չգիտեմ բայց դերսիմում ապրող շատ հայեր ձգվում են դեպի Հայաստան երազ
հուզում են Հայաստան գալու մասին։ Ամեն անգամ, երբ իմանում են Երևան եմ գալու, մի քանիսը միանում են ինձ, ուզում են գալ, տեսնել, շփվել։ Հայաստանի հայերի հետ լինելու կարիք ունեն դերսի մի հայրը։ Լավ կլինի, եթե միասին ծրագրեր իրականացնենք, շփում լինի, կապ լինի։ Հայաստանը մեր հայրենիքն էլ է։ Տեսնենք ինչ կլինի, դեռ շատ դերսի մահայր այստեղ գալու նպատակ ունեն։ Բակալան բու սուրեջ բեյլե գիրեջեք, գելեջեք, դուզելանա կար բեյլե դավամ էրջես։ Միրան, դահա բիր սորում։ Միրան, եվս մեկ հարց, ձեզ հետ Հայաստան եկած ձեր ընկերներից մի քանիսը, որ հիմա այստեղ են Երևանում հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրի մոտ, չուզեցին տեսախցիկի առաջ խոսել իրենց հայ լինելու մասին, ինչ եք կարծում, ինչու։ Դուշինյորսուն, նիե։ Şimdi bizim bu yapmış olduğumuz 10 yıllık çalışma içerisinde Tariner Şaunak մեր առած աշխատանքից հետո անգամ կան շատ հայեր, որ դեռ վախենում են, բայց եթե դերսիմում Թուրքիայում հայ լինել եք ընդունել ես, դրա մասին խոսում ես, բայց գալիս ես այստեղ եւ չես ուզում տեսախցիկի առաջ հայ լինելու մասին խոսել, ոչ միայն քեզ ես վնասում, այլև դերսիմում մնացած հայերին, որովհետեւ այդ վախը տարածվում է ինչպես համարձակությունը։ Հիմա նրանք դերսիմում առևտուր են անում, մեծ բիզնես ունեն, վախենում են, ինչ ասես կարող է պատահել, դա Թուրքիան է։ Կարծում եմ, որ Թուրքիայում ընտրություններից հետո վիճակը գուցե մի քիչ ավելի լավ լինի, մի քիչ ժողովրդավարություն, մի քիչ մարդու իրավունքներ, այդ ժամանակ ավելի լավ կլինի, բայց այստեղից իմ այդ ընկերներին ուզում եմ ասել, որ ինչքան շուտ ու բացեի բաց ընդունեք ձեր հայ լինելը, այնքան ավելի ճիշտ եւ ավելի հանգիստ խղճով կապրեք։ Սա եմ փորձում այստեղ բացատրել, բայց կա նաեւ հակառակը, ինձ հետ Երևան են եկել հայեր, որոնք Ադիյամանում, Դերսիմում ոչ միայն խոսում են իրենց հայ լինելու մասին, այլև ստեղծել են հարթակներ, միավորում են այդ հողերի հայերին, փորձում են պահպանել հայկականը։ Եվ ես տեսնում եմ, որ անգամ առանց ինձ են գալիս Հայաստան ու գնում։ Պատմում են, որ մեկ անգամ ինձ հետ եկել են, հետո արդեն իմ կարիքը չկա, իրենց նախաձեռնությամբ են գալիս։ Դերսիմից Հայաստան եկողները Հայաստանն են հավանում, Հայաստանից Դերսիմ եկողները Դերսիմը։ Սա երկկողմանի զգացմունք է։ Բուրան Դերսիմը գիտեններ Դերսիմը սևյուր, Դերսիմը բուրայ ելեներ բուրայի սևյուր, դեմեք ի օ բաղլիկ իքի տարաֆտա դա հիսսետիրյուր քենսինի։ Son iki sorum var. Եվ վերջին երկու հարցերը ձեզ, պարոն Ջելալ։ Քանի տարեկան եք, երբ պարզեցիք, որ հայ եք։ Տարիքս չեմ հիշի, բայց մեր շուրջը դրա մասին միշտ են խոսել, միշտ բոլորը մեզ հայ էին անվանում, հայ լինել ես միշտ եմ զգացել։ Հիմա դուք Վանում ճանաչում եք հայերի, որոնք դեռ թաքցնում են իրենց հայ լինելը։ Onları belki Ermeni olduğunu hala gizliyorlar. Çox mən Şat, Vanum şat hayeri em canaçum, voronk taktsnum en irents inknutyuna. Musulman en nerkanum, Vanum şat hayer kan, bayts taktsnum en irents hay linele. Teşekkürler. Շնորհակալություն մեր զրուցակիցներն այս պահին Դերսիմից եւ Վանից հայկական պատմական տարածքներից Երևան ժամանած մեր հայրենակիցներն էին։ Այսքանը։